Ձեր կարծիքով Աննա Հակոբյանն ի՞նչ է մտածում Նիկոլ Փաշինյանի մասին։ Չգիտեմ։ Չգիտեմ։ Ոչի բան չի մտածում։ Ամեն մեկը ձեր մասին մտածել։ Շատ կներես, ես քաղաքականությունից հեռու եմ։ Ես չեմ կարող ասել։ Իրան հարցրեք էլ ինքը կա։ Ասել է, որ շատ շատերը գիտեն։ Ինչ իմանամ, ինչ է մտածում։ Չեմ կարող։ Ասում է, որ շատ շատերը գիտեն, թե ինքը ինչ է մտածում Նիկոլ Փաշինյանի։ Ոչ մեկն էլ չգիտի, այդ լրիվ իրանց գործն է։ Ես իմ իրան հարցրեք։ Ինքն ասել է, որ շատ շատերը գիտեն, թե ինչ է մտածում։ Մենք շատ ենք հասկանում Փաշինյանն ինչ է մտածում, որ իմանանք հիմա կինը ինչ է մտածում, աղջիկ չեմ։ Ինչքան հիմարություն կա, հետ էլ անում են։ Կարևորը թե ես ինչ եմ մտածում։ Ինչ եք մտածում դուք։ Ահա որ տգետ։ Դե ժողովուրդը աչքներովս տեսանք էլի, ինչ արեց։ Զոհերը տվեց մեր ջահելներին, հողերը տվեց, տվեց։ Էլ դրանից ավել ինչ կարելի ասել։ Ինչ կարելի ասել։ Պատմության մեջ նա գրվեց դավաճանների շարքում։ Միայն ու միայն դավաճանների շարքում։ Իսկ այդ դավաճան անունով ապրելը ես չեմ պատկերացնում արդեն։ Ես ինչ իմանամ, իրանք ինքն մարդու կին իրեն ինչ են մտածում։ Ասում է, որ շատ շատերը գիտեն, թե ինչ է մտածում։ Ես չգիտեմ ինչ կասեմ, կներեք, բայց չգիտեմ։ Ինքն ասել է, որ շատ շատերը գիտեն։ Չէ, չգիտեմ։